պետին չես քեզ ներշնչել հիվանդեմ։ Հենա եկանք հիվանդանոց, անալիզները տվեցիր, հեսա պատասխանը գգա, կտենաս, որ դու բողքի պես առողջ ես։ Հիվանդեմ, հիվանդեմ։ Խրաբուր ջան, էս ստամոքսս անընդհատ ցավում է։ Իմ ստամոքսն էլ անընդհատ ցավում է։ Գիշերն էլ գլուխս պայթում է։ Գիշերը իմ գլուխն էլ է պայթում։ Ոտս էլ անընդհատ քաշվում է։ Իմ ոտն էլ անընդհատ քաշվում։ Աբո, կարողա դու էլ լավ չես։ Ախպեր, աչքիս ես էլ գնամ անալիզ տամ։ Ջահել ջան, ես քեզ մի հատ լավ բարի խորհուրդ եմ տալիս։ Գնում ես տուն, չայ բաժակով լի քարաղը, խառնում ես բերեցի հետ ու քաշում ես գլուխդ։ Բաց այդ կոկնի ձյաս ջան։ Ինչ ասեմ, որ քուրիս տղեն վատ էր, այդ առաղով բերեցը խառնեցի տվեցի խմեց, այսօրվա դրությամբ Սարատովում մինիստր աշխատում։ Լավ էլի ձյաց, ինչ առաղով բերեց։ Հենա ոնց որ անալիզներից պատասխանները բերին։ Ես ում անալիզների պատասխանն է։ Պետրոսյան Սամվել, ով է։ Ես եմ։ Ձեր բոյն ինչ կան, հա։ 1.75 մ։ Այո։ Լավ։ Բժիշկ ջան, իսկ այդ անալիզներից պատասխանները ո՞նց, հա։ Աղբյուր ջան, ես բժիշկ չեմ, ես պլոտնիկ եմ, դագաղ եմ սարքը։ Ich bin so froh, dass du da bist.